Պարոն Քերոբյան, ըստեղության տեսախցիկները եթե անջատված են, իշխանության ներկայացուցիչները անգերց են խորհրդարանում, երբ որ ձեզ թվացել էր, թե տեսախցիկները անջատված են, դուք անգերցորեն ասել էիք, որ խոստումները չեն կատարվում, այսինքն ստացվում է ժողովրդին խաբում եք, սա ինչ է նշանակում, կպարզաբանեք։ Առաջինը կարող եմ ասել, որ մենք միշտ անգերց ենք և փորձում ենք և սովորաբար մատուցում ենք միայն ճիշտը, միայն այն մտքերը, որոնք կան մեր մոտ։ Եվ եթե ուշադրություն դարձրեք, տեսախցիկները միացնելուց հետո չի փոխվում խոստակության ոճը, և ընդհանրապես կարող եմ ասել, որ նմանատիպ քննարկումները, թե բաց թե փակ, նախատեսված են նրա համար, որպեսզի կառավարությունը ավելի լավ աշխատի։ Կարծում եմ, որ այստեղ որևիցե լրացուցիչ մեկնաբանության կարիք չկա, մենք փորձել ենք այնպես անել, որ այն ծրագրերը, որոնք կառավարությունը նախատեսում է անել, իրականում անենք։ Պարոն Քերոբյան, ճիշտ հասկացանք, որ խոսք են մասին էր, որ միջնաժամկետ ծախսերի ծրագրերով նախատեսված բաներ կան, որոնք չի ստացվում այս տարվա ընթացքում իրականացնել։ Դե քննարկումների փուլ է և ազգային ժողովն էլ այն հարթակն է, որտեղ կարող ենք բարձրաձայնել կամ քննարկել այն խնդիրները, որոնք կառավարության շրջանակներում կամ նախարարների կամ նախարարությունների աշխատանքի մեջ չի հասնում հասնել համաձայնության։ Պատճառը նաե, որ բնականաբար միշտ կա ֆինանսական միջոցների սահմանափակություն և դա ստիպում է, որպեսզի որոշում կայացնողները ըստ առաջնահերթությունների ընտրեն։ Դա միշտ կա, նույնիսկ ամենազարգացած երկրներում, ես վերջերս շվեդ գործընկերների հետ էի քննարկում, իրանց մոտ էլ նույն ձևի, նույն խնդիրները կա, սահմանափակ միջոցներ կա ամեն երկրում։ Բայց պարոն Փաշինյանը միշտ ասում էր, որ մենք փողի խնդիր չունենք։ Այո, իհարկե, այո, այսինքն կա… Դա էլի գալիս է նրան, որ պետք է մշակված ծրագրեր լինեն, մշակված թիրախներին հասնող ծրագրեր լինեն։ Հիմա տեսեք, օրինակ այսօր մենք ընդունեցինք ներդրումների ներգրավման ծրագիրը, որը շատ խոշոր ծրագիր է և իր մեջ պարունակում է լայնամասշտաբ աջակցություն ներդրողներին, որպեսզի այն ցուցանիշները, որոնք մենք կառավարությունում դրել ենք, հասնենք դրան։ Պետք է ասեմ, որ մենք բավական լավ գնում ենք այդ առումով առաջ և նույնիսկ առաջի կիսամյակի տվյալները ցույց են տալիս, որ մենք շատ մոտ ենք մեր կառավարության դրած թիրախներին հասնելու։ Եվ մինչև այդ մշակված ծրագրեր եղել է, և մենք հաշվի առնելով առաջնահերթությունները կամ հաշվի առնելով Հայաստանի զարգացման նոր շրջափուլում լինելը, մշակում ենք նոր աջակցության ծրագրեր։ Օրինակ, այսօր այս ներդրումների ներգրավման ծրագրում կան այնպիսի տերմիններ, որոնք երբևիցե չեն եղել։ Օրինակ, գլոբալ 500 ընկերություններին Հայաստան բերելու, լավագույն աշխարհի բրենդերին Հայաստան բերելու աջակցություն։ Նշված է, ասենք, առաջիկա տարիներին հատուկ միջոցներով, հատուկ աջակցության գործիքներով, տնտեսապես բարդ ապրանքներ արտադրող ընկերություններին աջակցելով, այսինքն լեքսիկոնը փոխվել է այնպես, որ երբևիցե նման լեքսիկոն չի եղել, հաշվի առնելով այն, որ Հայաստանը այսօր արդեն զարգացվածության այլ մակարդակում գտնվող երկիր է, մեր այս տարվա համախառն ներքին արդյունքը մեկ շնչին բաժին ընկնող կանցնի $8,000, որը կրկնակի ավել է, քան 2020 թվականին։ Այսինքն մենք կտրուկ աճ ենք արձանագրում որպես երկիր, որպես հասարակություն նաև, և մեր աջակցության գործիքներն էլ ըստ դրա փոխվում են։ Գործընկերոջ հարցն եմ ձեզ ուզում տամ, ինքը շարունակ շփվում է գյուղացիների հետ, որոնք ծորեն են աճեցնում, և ասում եմ, որքան որ Ռուսաստանից շատ մատչելի ծորեն է ներկրվում Հայաստան, որտեվ ռուսական արտադրողները չունեն շատ տարբեր ուղություններով իրանց ծորենը տանելու հնարավորություն, ասում եմ, որ մեզ մոտ 1 կիլոգրամը 80 դրամ հազիվ, եթե գտնենք լավագույն դեպքում հնարավոր է գտնել, այն էլ մեծ հարց է կգտնենք, թե չէ, և հարցում են արդյոք հնարավոր չի կառավարությունը առաջնահերթություն տա ինչ-որ ձևով խթանի, որ առաջնահերթ տեղական արտադրողների ծորենը
Կառավարությունը արդեն խոշոր աջակցություն ցույց է տվել ծորեն աճեցնողներին, գիտեք անցած տարվա աշնանացան ծորենի ծրագիրը աշխատել է բավականին հաջող, չնայած անցած տարի սեպտեմբերին եղած ռազմական գործողությունները չթողեցին, որպեսզի մենք Գեղարքունիքի եւ Սիսիանի համայնքում, Գեղարքունիքի համայնքներում եւ Սիսիանի համայնքում ամբողջ ծավալով իրականացնենք աշնանացանի ծրագիրը, այնուհանդերձ մոտ 13,000 հեկտար ավել ցանկատարածություն է մշակվել եւ կառավարությունը սուբսիդավորել է ամեն հեկտարի համար որոշակի գումար։ Այդ գումարը էական նշանակություն ունի նաեւ այսօրվա մաթեմատիկայի եւ գյուղատնտեսությամբ ֆերմերների եկամտաբերության մեջ։ Կարծում եմ, որ այսօր մեր խոսակցությունը ֆերմերների հետ ցույց է տալիս, որ այդ աջակցությունը ունեցել է կրիտիկական նշանակություն, որպեսզի այդ գործով զբաղվող ֆերմերները այնուամենայնիվ եկամուտ ունենան։ Բանկերքում հիմա փաստորեն իրենք ունեն բերք, որը 80 դրամով չեն կարողանում նույնիսկ իրացնել։ 80 դրամով վաճառելու պարագայում իրենք ունենում են շահույթ։ Ասում եմ, բայց չեն գտնում գնորդներ, որտեղ ռուսական ծորենը ավելի էժան են։ Մենք նման խնդիր չենք լսել։ Արդյոք չեք աջակցում, մյուս կողմից հարվածի տակ են հայտնվել այդ ռուսական մեծ ծավալի ծորենի պատճառով։ Ոչ, չենք կարծում, այդպես իրավիճակ կա, հակառակը մեր խոսակցությունից է տալիս, որ չնայած գները ընկել են, բայց հաշի առնելով մեր աջակցության ծավալը, ֆերմերները այնուամենայնիվ եկամտաբեր են աշխատել։